Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին սեպտեմբերի 5-ին տոնեց Սուրբ Հովհաննես Կարապետի եւ Հոբ Արթարի հիշատակը։ Շողակաթ եկեղեցում պատարագի մասնակիցների մեծ մասը պարսկահայեր էին։ Մաշտոցյան Մատենադարանից ավանդաբար ամեն տարի այս տոնին շողակաթ եկեղեցի է վերվում Սանգիբարանի ավետարանը։ Իրանի գյուղերից է Սանգիբարանը, որտեղ հայերը բնակվել են 17-րդ դարից սկսած, Շահ Աբասի իրականացրած բռնագաղթի արդյունքում։ Շահ Աբասը 1603 թվականին տարել է ճյուղը, հետո ժողովուրդը գնացել են, ասել են Սարոտ երկիր են գործում, գնացել են Լեռնային տեղենապրի, հողագործով են զբաղվում, անասուն շատ են զբաղվում, ողջաշ շատ են զբաղվում, ծոր են ցանում, գարի են ցանում, ոսպ են ցանում, խաղողի այգիներ շատ ունին։ Մեղմելու համար հայրենիքի կարոտը հայերը Սանգիբարանում կառուցում են Սուրբ Հովհաննես եկեղեցին։ Շուրջ 400 տարի հենց այս եկեղեցում է պահվում 12-րդ դարի մի ավետարան, որը պարսկահայերը կոչում են Սանգիբարանի կամ Հովհաննեսի ավետարան։ 1970-ականներին, երբ հայերը հնարավորություն են ունենում վերադառնալ Հայաստան, մեծ դժվարություններով իրենց հետ բերում են նաև Սանգիբարանի ավետարանը։ Գյուղից վեր ավետարանը վերցել են 3 հոգի են ելի։ Զարգարյան Գրիգորը, Բաղումյան Կարապետը, Ցիթակայան Մարտիրոսը եւ Պերեցին Թերան, այս Սուրբ Հովհաննես ավետարանը 7 ծամիս Թերան մեր բնակարանը առանցին դրած մնացել է։ Ռիս չինգալում է դուրը բացինք վեր մտնինք, որտեղ պատճառուներ բերել այդքանը։ Պատարակը մատուցեց Զաքարիա Ծայրագույն վարդապետ Բաղումյանը։ Նրա նախնիները ևս Սանգիբարանից են եւ ժամանակին էական մասնակցություն են ունեցել ավետարանը Հայաստան բերելու գործում։ Սանգիբարան գյուղում եղել են 2 ընտանիքներ՝ Զարգարյանները եւ Բաղումյանները։ Ես Բաղումյանների, այսպես ասած, Հուսեփենս Լևոնի թոռն եմ, որոնք որ Հայաստան են արտագաղթել եւ վերադարձել 1946 թվականին։ Ընդհանրապես Սանգիբարանցիները ամեն կերպ կապված էին Սուրբ Էջմիածնի եւ Աստծո խոսքի հետ։ Եվ մենք տեսնում ենք, որ անգամ Հայաստան վերադառնալով, հայրենիք վերադառնալով, նրանց սերը չի պակասել, զորացել է, ընտանիքներում պահվում է այդ ավանդույթը, եւ սա է, որ մեզ պահել ու պահպանել է եւ հասցրել է մինչեւ մեր օրերը, որովհետեւ եկեղեցին ոչ միայն հոգեփրկչական առաքելություն ունի, այլ նաև ազգապահպան։ Եկեղեցին դարերի ընթացքում եւ այսօր էլ մեր ինքնության ամենակարևոր պահապանն է։ 12 տարեկանի վերադարձել եմ Սանգիբարան գյուղից, վերադարձել եմ մի տարի ավել եմ Թերանում, Թերանից հետո վերադարձել եմ Հայաստան։ Զգացի, որ վերադարձել ենք հայր մայր հայրենիք, ճիշտ եմ ծնվել ենք Պարսկաստան գյուղում, բայց մեր հայրենիք սա է։ Մեր ծննդավայրը Պարսկաստանն է, բայց մեր հայրենիքը, իսկական մեր հայրենիքը Հայաստանն է։ Սուրբ Հովհաննեսը խոնարհաբար տիրոջն ընդառաջ գնացողի, իսկ Հոբ Արթարը համբերության խորհրդանիշ են քրիստոնյաների համար։ Հենց նրանց օրինակով ապրելու խորհուրդ տվեց հայ Սուրբը, միաժամանակ հիշեցնելով եկեղեցական հայրերի խոսքը ավետարանների մասին։ Ավետարանը համբերելիս մենք Քրիստոսին ենք համբերում։ Ուրեմն այդ ավետարանի զորությունը անիմաստ կլինի, եթե մենք մեր կյանքում այդ ավետարանի ներսանությունը չդարձնենք մեր առօրյայի անբաժան մաս։ Տարվա այս օրը պարսկահայերն իրար հանդիպում են հենց շողակաթ եկեղեցում, իսկ առհասարակ պարսկահայերը ապրում են Հայաստանի գրեթե բոլոր բնակավայրերում եւ նախնիներից ավանդված սովորությամբ մշտապես համախմբված են հայ առաքելական եկեղեցու շուրջը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։